Գևորգ Պետրոսյանի Facebook-յան էջից ուզում եմ հիշել, թե ներկայիս կառավարությունն իր գործունեության 1 տարվա ընթացքում քանի աշխատատեղ է ստեղծել, որ մի գլուխ աշխատող ու աշխատատեղ է կրճատում։ Բա ուր մնաց աշխատանքի խրախուսման քաղաքականությունը։ Ասել եմ ու կրկնում եմ, ինչպես դուք եք քննում նախկինների գործերը, այնպես էլ հաջորդենն են քննելու ձեր գործերը։ Հանկարծ չկասկածեք։